ընդդիմության ներկայացրած նախագծին բովանդակային իմաստով այլևս կարիք չեմ տեսնում անդրադառնալու, որովհետև գործընկերներս կարծում եմ մանրամասն խոսեցին արդեն այն մասին, որ նման օրենսդրական փոփոխության անհրաժեշտություն չկա, ես ուզում եմ խոսեմ նպատակների մասին, թե ինչ ենք մենք հիմա անում։ Ըստ էության ընդդիմությունը իր հերթական կեղծ օրակարգն է բերել եւ փորձում է, այսպես ասած, օրակարգեր գեներացնի, որովհետեւ ըստ էության ընդդիմությունը, որը ոչնչացած է մասնավորապես օգոստոսի 8-ին կնքված շրջադարձային փաստաթղթերից հետո անընդհատ օրակարգեր թեմաներ է փնտրում իր քաղաքական գոյությունը մինչև այս գումարման վերջ պահպանելու համար եւ սա հերթական ուրեմն այդ դեպքերից մեկն է ոնց որ մի քանի օր առաջ այս դահլիճում լսումներ էին այդ լսումներն էլ հերթական կեղծ ֆեյք օրակարգն էին ոչնչի մասին օրակարգեր ինչի մասին որ մեր հանրությունը ըստ էության հենց լսումները նայելով հասկացավ թե ինչ խայտառակություններ այստեղ կատարվում եւ հիմա էլի կեղծ օրակարգ է բերվել առայն թե բա ցեղասպանությունը փորձում են մերժել արտահայտություն հնչեց որ տոտալ քարոզչություն է տեղի ունենում ցեղասպանության դեմ սա խայտառակություն է ուղղակի որովհետև ամբողջությամբ նա կեղծ է այս թեզը եւ այն դիտարկումը որ մենք պետքա նայենք ինքներս մեզ եւ հասկանանք թե ինչ է մեզ հետ տեղի ունեցել պատմական տարբեր ժամանակաշրջանում այդ պատմական իրողության հերքման մասին չի Սա ինքնահայեցման մասին է եւ առաջին հերթին այն մասին է, որ մենք նայենք եւ տեսնենք թե պատմական տարբեր ժամանակաշրջանում ինչեր են մեր հետ տեղի ունեցել, որ այլևս երբեք տեղի չունենա եւ մենք կարողանանք կանխել նման ողբերգությունները մեր ժողովրդի հետ տեղի ունեցած։ Եվ դուք վերցրել եք այս թեման եւ կրկին խաղում եք մարդկանց հույզերի հետ։ Ինչպես խաղում եք 44-օրյա պատերազմի զոհերի, վիրավորում ստացած, հաշմանդամություն ձեռք բերած մարդկանց եւ նրանց հարազատների ուրեմն վշտի հետ։ Ինչպես խաղում եք վերջերս Փարաքարում տեղի ունեցած դեպքերի հետ կապված այդ շրջանակի մարդկանց վշտի հետ։ Դուք ընդհանրապես ման եք գալիս վիշտ եւ ցավ, որ գաք դրա վրա փորձեք քաղաքական միավորներ հավաքել։ Էսա, ժողովուրդ ջան։ Երբ որ այստեղ գալիս եք եւ փորձում եք մարդկանց համոզել, որ ինչ որ այլ երկրի օրակարգեր են այստեղ առաջ տարվում եւ այլն հղումներ եք անում գրական ստեղծագործություններ են տարածում եւ այլն, նախ պարոն Մանուկյան, ուզում եմ ձեզ ասեմ, որ ժամանակակից աշխարհում կա on-line գրադարաններ եւ ցանկացած մարդ աշխարհի ցանկացած կետում կարող է կարդալ ցանկացած գրական ստեղծագործություն առհասարակ։ Ես ձեզ ասեմ, դուք զուտ իմանաք սրա մասին։ Եվ հետո, երբ որ նման բաներ եք խոսում, մի հատ հիշեք ձեզ, դուք եւ ձեզ սպասարկող լրատվամիջոցները օր ու գիշեր հղում են անում թուրքական եւ ադրբեջանական լրատվամիջոցների վրա։ Դուք իրանցով եք ապրում։ Եվ հետո եկել եք ստեղ, մեզ եք փորձում նման ուրեմն բաների մեջ մեղադրել։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս դադարեցնել կեղծ օրակարգեր ուրեմն գեներացնելը, դա ձեզ չի փրկելու եւ չի պահպանելու Մենք անկեղծորեն գիտեինք, տենց էինք մտածում, բայց ներեցեք մեզ գետինը մտնենք մենք որպես ընդդիմադիրներ, որ ձեզ խաբում ենք, ի՞նչ եք գալիս ասում։ Ի՞նչ եք գալիս ասում, դուք չեք ստեղից ասում, որ խաղաղության պայմանագրի մեջ այս տեքստերն է գրած։ Ի՞նչ եք գալիս այստեղ որպես ընդդիմադիրներ, ասեք, սիրելի հայրենակիցներ։ Մենք գետինը մտնենք, որ ձեզ խաբել ենք, ի՞նչ եք ասում։ Գառնիկ Դանիելյանն եկել այստեղ ասում է, ես եմ փրկել եկեղեցին։ Մեր օրյա Ռեմբոն է Գառնիկ Դանիելյանը առհասարակ։ Ստում եք դուք, պարոն Դանիելյան, ձեր սրբազանի, իբր սրբազանի սառեցվածի հետ, ստում եք ժողովրդին, խաբում եք, եկեք ստեղ ասեք, որ դուք խաբում եք։ Եթե չեք խաբում, գոնե եկեք ասեք, մենք սխալվում էինք։ Եվ որ խոսալու իրավունք ունենաք, լեգիտիմություն ունենաք խոսալու, հարց տալու լեգիտիմություն եւ իրավունք ունենաք, որովհետեւ ոնց կարելի է էլի գալ 4 տարի անընդհատ ինչ սուտ ասել, տերորի ենթարկել մարդկանց Հələ որ վերբալ եւ հոգեբանական, լավա որ վերբալ եւ հոգեբանական տերորի ենթարկել մարդկանց, հետո գալ այստեղ սենց սրբի դեմքով, ինչ որ բան, ճշմարտություններից փորձել խոսալ, որոնք էլի բացարձակապես կապ չունեն որևէ տեսակի ճշմարտությունների հետ։ Ասում եմ մենք խաղաղություն ենք ուզում, բայց պետք է եկեղեցուց 3 մետր ենկոմ օտար երկրի սահման չլինի։ Մենք խաղաղություն ենք ուզում մի պետության հետ, որը գոյություն չուներ այդ պետությունը, մենք իրանց հետ խաղաղություն ենք ուզում։ Ժողովուրդ ջան, ինչ եք խոսում։ Ձեր յուրաքանչյուր արտահայտած հաջորդ միտքը հակասում է ձեր յուրաքանչյուր արտահայտած նախորդ մտքին։ Դուք ընդհանրապես ձեզ լսում եք ձեր խոսալուց հետո։
Աբսուրդ է, հերիք է, ներողություն, բոլորին, չգիտեմ ինչի տեղ դնել ձեր անտրամաբանական եւ անբովանդակ միմյանց հակասող ստերով։ Իշխանական քարոշչա մեքենա է գալիս այստեղ Լիլիթ Գալստյանն ասում է եւ ուրեմն ամփոփում է երեկվա ադրբեջանական մամուլի տեսությունը։ Ասենք սրա տրամաբանությունն եմ ես ուզում հասկանամ, Տիկին Գալստյան։ Ասելիք ունեք, եկեք ձեր մտքերն արտահայտեք, իմաստը ո՞րն է գալ այստեղ անել հայտարարություններ, հղումներ անել ինչ որ անհասկանալի կայքերի, լրագրողների, հոդվածների, որոնք ադրբեջանական են, թուրքական են, իրանական են, բրիտանական են, ամերիկյան են, ռուսական են, եկեք հայկական օրակարգի վրա հղում արեք, ասելիք ունեք հայկական օրակարգի մասին, առաջարկ ունեք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, եկեք արեք, ձեր առաջարկը ո՞րն է, եկել եք ասում եք վերադարձ, ես вообще ահավոր է ձեր կողմից այս տեքստը լսելը, ահավոր է, դուք մարդիկ եք, որոնք թույլ չեն տվել, որ Լեռնային Ղարաբաղի, որոնք թույլ չեն տվել, ուշադիր եղեք, որ Ղարաբաղի հայ ժողովուրդը բանակցի Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, որպեսզի կարողանա ոչ թե վերադառնա հետո, այլ մնա, ոչ թե վերադառնա, նայեք տարբերությունը, այլ մնա, չանցնի այս դժոխային իրավիճակի մեջով, մնա իրենց հողում, ձեր ասած ինքնորոշում եք ասում, խառը բաներ եք խոսում, այդ ամեն ինչի պայմանավորվածության հնարավորության դուռը դուք փակել եք Ղարաբաղի ժողովրդի համար։ Ու հիմա դուք եկել եք Ղարաբաղի ժողովրդին ասում եք պետքա վերադառնաք, չեք ուզում գաք Ղարաբաղի ժողովրդին ասեք, մենք գետինն ենք մտնում, որ թույլ չենք տվել ձեզ բանակցել ձեր իրավունքների համար։ Չեք ուզում գաք ասեք, որ դուք գետինն եք մտնում դրա համար, թե չեք ասում, ուրեմն գետինը չեք մտնում։ Ձեր կողմից իշխանական պալատական հեղաշրջման հետևանքով լուծարվել է ձեր կողմից անդադար հիշատակվող Արցախի Հանրապետությունը դրոշներն էլ բերել դրել եք այդտեղ, լուծարել եք դրոշները բերել եք դրել այդտեղ, որ ինչ։ Այսինքն այսքանից հետո դուք դեռ ձեզ իրավունք եք վերապահում, բարոյական իրավունք եք վերապահում Ղարաբաղի ժողովրդին ասել, որ պետքա վերադառնա։ Չեք ամաչում ուղղակի, ամաչեք Ղարաբաղի ժողովրդից։ Եվ Ղարաբաղի ժողովուրդը ձեզանից այդ պատասխանը պետքա ստանա։ Եվ այդ առաջարկը, որ տենց գալիս ասում եք, հələ մի հատ գնացեք հողի վրա, մարզերում, համայնքներում այցելեք, ժողովրդի դիմացը կանգնեք, այն տեքստերը, որ ստեղից ունենում եք, այդ ելույթները, գնացեք կանգնեք Հայաստանի Հանրապետության համայնքների կենտրոնական հրապարակներում ու ելույթ ունեցեք։ Ես ձեզ մարտահրավեր եմ նետում։ Այն տեքստերը, որ ստեղից եք մեզ ասում, գնացեք, մարտահրավեր եմ ձեզ նետում։ Գնացեք կանգնեք Հայաստանի Հանրապետության քաղաքներում, մարզերում, կենտրոնական հրապարակներում եւ սկսեք այդ տեքստերը ունենալ, խոսել։ Գնացեք։ Ես ձեզ մարտահրավեր եմ նետում։ Ասում են ամեն ինչ միակողմանի է, հետևից կարդում են փոխադարձություն բառը։ Ասենք փոխադարձություն բառը որևէ տրամաբանությամբ չի կարա միակողմանի որևէ բան նշանակի։ Փոխադարձություն նշանակում է փոխադարձություն։ Սա էլ արդեն պարզ հայերեն լեզուն է, որը որ